Հայաստանում տաքսի ծառայությունների մեծ մասը լիցենզավորված չէ, գործում է անօրեն ավելի հաճախ առանց տարբերանշանի։ ԱՆՀ տաքսի վարորդին որևէ կառույց չի վերահսկում արդեն մի քանի տարի, ազատված են հարկ ու տուրք վճարելուց։ Սակայն դա նրանց չի խանգարում երթևեկել նվազագույնը մինչև 2000 դրամով։ Քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի մասնագետները սկսել են իրազեկման արշավ։ Վարորդներին տեղեկացնում հորդորում են մինչև դեկտեմբերի 15-ը լիցենզավորել գալորենքի դաշտ։ Կառավարության որոշմամբ չլիցենզավորված տաքսի վարորդը կտուգանվի։ Տեսչականը հիշեցնում է լիցենզավորման դաշտ գալով անհատ տաքսիստը հարկային պարտավորություն չի ունենալու, պարզապես պարտավորվելու է մեքենայի վրա տարբերանշան ունենալ ու մինիմալ արժեք փակցնել։ 87 հատ 12 մետրանոց ման գերմանական ավտոբուսները գարնանը կլինեն Երևանում, հայտնել է Երևանի քաղաքապետի տեղակալ Տիգրան Ավինյանը հրապարակելով հոլովակ ու ցույց տալով, որ լեհաստանում են գերմանական ման ընկերության գործարանում։ Ավինյանը նշել է, որ 87 ավտոբուս հենց այդ գործարանից Երևան կուղևորվեն շատ շուտով։ Նոր ավտոբուսները էականորեն կթեթևացնեն քաղաքի տրանսպորտի ծանրաբեռնվածությունը։ Ի դեպ, մայրաքաղաքը առաջին անգամ կունենա գերմանական ավտոբուսները։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը հայտարարել է դրամաշնորհային մրցույթ 18 տարին լրացած անձանց ցերեկային կենտրոններում խնամքի և սննդի տրամադրման ծառայություններ ծրագրի իրականացման նպատակով։ Մրցույթին կարող են մասնակցել պետական կամ թիմի ենթակայության ներքո չգտնվող սոցիալական ծառայություններ տրամադրող, աշխատանքի առնվազն 1 տարվա փորձ ունեցող հավաստագրված կազմակերպությունները։ Ծրագիրը 2023 թվականին նախատեսվում է իրականացնել Երևանում, Արարատի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի և Սյունիքի մարզերում։ Նախարարության միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնի ուղեգրած անձին կտրամադրվի ցերեկային խնամք և սնունդ։ Անհատական սոցիալական ծրագրի համաձայն նախատեսվում է աջակցություն տրամադրել 1200 շահառուի, հայտնել ընդունվում են մինչև դեկտեմբերի 5-ը ներառյալ։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալը վկայում է, որ այս տարվա հունվար-սեպտեմբեր ամիսներին ներմուծման ծավալը Հայաստան կազմել է 3 միլիարդ 587 միլիոն դոլար։ Նախորդ տարվա համեմատ ներմուծման ծավալն աճել է 61.64% կամ 2 միլիարդ 211 միլիոն դոլարով։ Ներմուծման ամենամեծ ծավալը շարունակում է արձանագրվել Ռուսաստանի ուղղությամբ։ Վերոնշյալ ժամանակահատվածում Ռուսաստանից Հայաստան ներմուծման ծավալն աճել է 44.81% և կազմել 1 միլիարդ 947 միլիոն դոլար։ Ռուսաստանին բաժին ենկնում ներմուծման 33.59%-ը, երկրորդը Չինաստանն է, որին բաժին ենկնում ներմուծման 8.55%-ը, եռյակը եզրափակում է Վրաստանը, այս երկիր ներմուծումը կազմել է 8%։ 2022 թվականի առաջին կիսամյակում հունվարից հունիս ամիսներին Հայաստանից արտահանվել է ընդհանուր 12.7 միլիոն դոլար արժողությամբ 723 թեթև մարդատար ավտոմեքենա։ ՊԵԿ-ը տեղեկացնում է նաև, որ 2021-ի առաջին կիսամյակում արտահանվել է 126 հատ ավտոմեքենա, ընդհանուր արժեքը 1.6 միլիոն դոլար։ Հայաստանում վարելահողերի 50%-ը նպատակային չի գործածվում, մինչդեռ դրանք հնարավոր է արդյունավետ գործածել, եթե մշակվեն անասնակերի արտադրության նպատակով։ Հայաստանի 3 մարզերում վարելահողերի նորագույն մեթոդներով մշակման փորձնական ծրագրից հետո համոզվել են Գերմանիայի միջազգային գործակցության ընկերության և ՇՄ բարեգործական կազմակերպության մասնագետները։ Գեղարքունիքի, Լոռու և Շիրակի մարզերում չօգտագործվող ավելի քան 300 հեկտար վարելահող արդեն նպատակային են մշակվում։ Համայնքների հեռավոր հողերում ֆերմերներին առաջարկել են մշակության նոր մեթոդներով, որոնք աճեցնել տնտեսական էֆեկտ ակնհայտ է, ասում են մասնագետները, բացի դա, արոտների դեգրադացումը կանխելու նպատակով առաջարկվել է օգտագործել հատուկ խոտախառնուրդ։ Վերջին 10 տարում Հայաստանում կորնգա չեն մշակում, էկոնոմիկայի նախարարությունն էլ վստահ է, պիլոտային ծրագիրը համատարած դարձնելու դեպքում ոչ միայն չմշակվող հողերը կմտնեն շրջանառության մեջ, այլև կբարձրանա անասնապահական մթերքների ինքնաբավության մակարդակը։ Բաքու, Թբիլիսի կարճ երկաթուղային բեռնափոխադրումը հունվարից հոկտեմբեր ամիսներին կազմել է 540 000 տոնա։ Թրենդ գործակալությանը հայտնել է Ադրբեջանի երթուղիների խորհրդի նախագահը, նրա խոսքով 2021 թվականի համեմատ բեռնափոխադրումն աճել է 26.2%-ով, այսինքն 112 000 տոնայով։ Նա նշել է, որ Բաքու, Թբիլիսի կարճ երկաթգիծը մեծ հնարավորություններ է տալիս երկրներին, այդ թվում մուտք դեպի Եվրոպա, և այսօր հսկայական ներուժ է ստեղծում արևմտյան երթուղու վրա։ Հիշեցնենք, որ Բաքու, Թբիլիսի կարճ երկաթգծի շահագործումը սկսվել է 2017 թվականին, երկաթուղու երկարությունը կազմում է 850 կիլոմետր։